այս հայացակար կոչված եւ ընդհանրապես քաղաքականության օրենքը։ Ես չեմ ասում, որ բոլորը կդառնան ռուսախոս, բոլորովին դա նպատակ չունեմ, բայց դրանք կդառնան այսպես կոչված, ինչպես խորհրդային տարիներին էլիտար դպրոցներ, այսպես կոչված ինտելիգենցիան, ներնախավը, բոլորը կգնան այդտեղ, նրանք կմտածեն ռուսերեն, կսկսեն խոսել ռուսերեն, իսկ հայերենը կլինի ժարգոնային մակարդակով, կենցաղային մակարդակի վրա։ Բայց սա ընդհանուր պետական քաղաքականություն է, այս հայեցակարգը եւ ընդհանրապես այդ խրախուսումը եւ այդ էլիտար դպրոցների ստեղծումից հետո նորից եմ կրկնում, լինելու է մի հատ այսպես ասած էլիտար, ես այսօր անգլերենի մասին, որ մենք խոսում ենք, որ դա ապագան է, այսօր համենդպս ես երեխաների հետ անգլերեն խոսող ծնողներ չեմ տեսել, իսկ մեր մուտքում երիտասարդ մայրի երեխաների հետ ռուսերեն են խոսում։ Այս հիվանդությունը կա եւ այդ հիվանդությունը խրախուսվում է այս հայեցակարգով եւ լինելու է էլիտար ռուսախոս մի հատ, ինչ որ ինչպես խորհրդային տարիներին մի այդպես զանգված, եւ նրանք մեծամտորեն ասելու են, ինչպես ասում էին այն ժամանակ, Նարմյանս կամ Գավարյատ Պրաստանարով։ Չի լինելու, դա անցյալում է, դա չի կարելի։ Այդ ճանապարհով է գնում, կներեք, ես ուրիշ բան եմ ուզում ասել։ Հաճախ ասում են, սահմանադրությամբ գրված է, որ Հայաստանը պետական է, նախարարը ասեց։ Սահմանադրությամբ գրված է, որ Հայաստանը ժողովրդավարական երկիր է, իրավական։ Սահմանադրությունը պատրել կսեմենք, որտեղ բացարձակապես այդ հռչակագրային բաները չեն գործում։ Խորհրդային Հայաստանում, սովետական խորհրդային միության մեջ երկու հանրապետություն կար, որտեղ գրված էին պետական լեզվի մասին՝ Հայաստանն ու Վրաստանը։ Բայց մեծ Բալթյան հանրապետությունների մեջ որ չկար այդպիսի բան, նրանց ռուսացում չէր գնում։ Այսինքն այդ սահմանադրությունը հռչակագրային սուտ խոսք է, իրականում ներքին հոգեբանություն է։ Իսկ ներքին հոգեբանությամբ մենք լեզվին կպչելով, մենք ունենք արտաքին անկախություն, լեզվին կպչելով մենք մեր ներքին անկախությունն ենք խախտում, իսկ ներքին անկախությունը կորցնելուց արտաքին անկախությունը կորցնելը մի քայլ է։ Որը գնում ենք մենք մեծ ուղղությամբ դեպի այդ։